Ձեր տված հարցերին ենք ակցիա ենք դարձում։ Ձեր տված հարցերին ես պատասխանում եմ ես 20 րոպե լրագրողներին։ Ճարոպը չի։ 20 րոպե ես կայնացք հետև լսում եմ լրագրողներին պատասխանում։ Ուշադիր եմ լրագրողներին պատասխանում, որ լրագրողները նաև ձեր համար են հարց տալիս։ Հավատան եմ, մենք ձեր համար կարանք արստան, լրագրողներներ քո պատասխանը լսեն։ Ոչ թե լրագրողները արստան, դու պատասխանես։ Մենք արստան, դու պատասխանի լրագրողները ծնա։ Ձեր տված հարցերին ես կես ժամից ավելի պատասխանել եմ։ Ժամը 2-ին քննարկում ենք։ Այդտեղ չենք լսել, էլի կամած։ Ինչի քննարկման։ Եթե պետք է հրավիրեցին սաղսել եթալու ենք։ Սաղ պետ չի գալ, որոշեք 5-ից 10 հոգի մաքսիմում, որովհետև այդքան տեղ չկա այնտեղ, որ նորմալ դահլիճային օլեկտրոներից մարտիկ եկել է։ Ես ամբողջ ժողովրդի պատասխանը ո՞նց եք տալու։ Մի ռայոնին էլ տասը։ Մենք էլ կայնած ենք մսի գործերով, ոչ մեր մասին, բայց ժողովրդի բոլորը պահածանասները ո՞նց են վաճառում։ Բոլորը նույն հարցերն են բարձրացնում։ Այսինքն մսի գինը ընդնելու է, բարձրանալու է։ Բոլորը իսկ հոյնիները պետական իրավասության ինչ-որ գների մեջ թափորիչ կա։ Որ չափորիչության մեջ պետք է տանեմ բույնի մորթը եւ իսկան գումար պետք է մուծեմ։ Բոլորը նույն հարցերն եք բարձրացնում, դրա համար պետք է որ մարդը բարձ արձ տվես կարակիրը արձին մենք։ Հիմա դու դա տալեր եք սեփականատիրոջ վրա։ Այսինքն անցյալում կան բույններ կոմունիստի վաղ, այսօր թույլատրում եք աշխատեք, բայց դա թազա ձեր օրենս գրքով թուղթ եք հրապարակում, որ յուղից, ամայքից 3-ից 500 մետր նոր տեղ է թույլատրվում շինություն անել։ Այդ ո՞նց եղավ։ Հին, այո, այդ ո՞նց եղավ հին կոմունիստական վախվա բույնին թույլատրվում է շահագործել, բայց ես որ ուզում եմ թազա շքեմ 500 մետր, 300 մետր։ Ինչա ես գնամ նրա վրա բողոքեմ, այդպես բան էս, ինչա։ Նիկոլասաս բանա, հա, տեղեկություն ենք տալու։ Բա ո՞նց։ Եթե թույլատրում եք, օրինական թույլատրեք, եթե չեք թույլատրում, կամ ինչի՞ իման վրա եք։ Ինչի՞ իման վրա եք էս անում։ Ժողովրդին ինչ օգուտ եք անում։ Օրենքի որ կետի, որ ժողովրդի համար կարակ բացատրեք, օրենքի որ կետի համար, որ ժողովրդին լավ է։ Ասեք հասկանալ։ Պայմանների մասով առաջի կետով գրված է, որ պետք է լինի 300-500 մետր բնակելի հատվածից հեռու։ Որովհետև անասունների համար ի՞նչն է օգուտ։ Մենք միջին մարդ ենք, ոնց են կարողանեն դամել քեմ աշխատի։ Ժողովրդի սովորական ժողովրդ համար որ հոտից ու բանից ձերս մնան։ Ինչի՞ չօգուտ։ Ժողովրդ, մեր խնդիրը սպառողների առողջությունը ապահովելն է։ Այսինքն մենք եթե 92 տվից փոխվելա մեր Հայաստանի Հանրապետությունը, անկախացելը, որտե՞ղ է մեր ժողովրդը առողջ չի էլ։ Գետնին հողի մեջ մորթված, վատ պայմաններում մորթված կենթանումիսը։ Գետնին հողի մեջ ոչ մեկն էլ չի մորթում։ Լավ, Տարեկ Սաղշուկաներ տենանք, ձեր բույնը մորթա, միստեր տենանք, մեր մորթած միստեր տենանք։ Գելեք է տան։ Հավատանեմ, կելա ինձ ապացուցա, բույնը մորթած միսը, մեկ էլ իմ մորթած միսը։ Ապացուցա, որն է մաքուր, ես համաձայնում եմ քո հետ։ Չի կարա դրսում եւ դրսում չէ, մենք ունենք պայմաններ, ոչ թե դրսում ունենք շենքեր, որը չի կարամ ասեմ համապատասխանի բույնի ճապորիշներին, բայց նաեւ ասֆալտացա մաքուրա, մենք մորտում ենք դե։ Մենք բերենք այսօր բույնից էլ միս բերենք Երևանի շուկան, մեկ էլ մեր մորտած միսը բերենք կողքողի դնենք, ապացուցենք բույնում իստա մորտած նորմալ տենի։ Կամ սեփական մարդու տալիս եք բույնի, տալիս է կառավարությունը, ոչ մի բան չի անում, ասում գիտես ինչ կա, գնա բույնի շուկի, ինչ գինուս ես դիվերեն։ Այդտենց ոնց կլնի, ժողովուրդ էլ վերեն հատտավրին 5-10-15,000 մուծեն, ինչ հատ է մորդեն, եթե բոյնի եք շիքում, գին դրեք հատտավրին, գին դրեք, պետական օրենքով գին դրեք, քանի ման էդ պտի մուծի, տվյալ անձը, սեփականատերը, տավրի տերը, բերի 2,000-3,000 մուծի, 5-10,000, ոյ թովա որոշեք գինը, մի հատ, եթե դու բոյնին իրականացնում եք, դրա գինը ով պտի որոշի, չքան պտի մուծի ժողովուրդը։ Անատը բոյնու տերա, չէ։ Այսինքն ես ունենամ բոյնի, ոնց ուզեմ կառավարեմ։ Այդ յուղացի ոնց ուզեմ մուծի։ Հա, չեմ որնա պատասխանի, խնդրեմ եմ լսենք։ Հիմա մեր խնդիրը։ Մերապե, մեր դեր խնդրի չգիտեմ, ես դու կարել եք, հիմա մեր խնդիրն է։ Եկել ենք ստեդ, մեր խնդրի պատասխանը տվեք, հարց տվեցին քեզի։ Մեր հարցի պատասխանը տվեք։ 3.4 զանգել են, ոչ մեկը պատասխան։ Հա, մերապե, թո մեր։ Բարի տանգանում է։ Հա, պատասխան տա, լսում եք ձեր պատասխանը։ Երբ որ շուկայական հարաբերություններ ա երկրում, յուրաքանչյուր բիզնեսմեն ինքնավորոշում իր բիզնեսը ոնց է աշխատում։ Այսինքն դուք ձեր բույնին սիկում եք, սկսում եք յուրաքանչյուր բիզնեսմենի մեջ ամբողջ ժողովրդի պահածանասունները ձեր վեճեն չէ, ի՞նչ գնով են պահը։ Մենք բույնին չենք սարքում։ Ես նորից եմ ասում, կառավարությունը չի սիկում, տալիս եք անատին, անատը սիկում է բույնի, որոշում է իր գինը։
Դրանով մի հատ ուրիշ անհատը կարող է կողքն ասարկում է բոլորին։ Դասատ կարող է ավելի ժան ասում։ Դասատ աշիկում։ Այսինքն եթե ես շկել եմ 8000 եմ դրել, ես ախպերներ շկել եմ 5000 դրել, ես իմ 40-50000 դոլարը շկած բոլորին 200000 դոլարը։ Ումից անեմ։ Ես չեմ կարող ասեմ։ Բայց ինձ յանը դու ինձ ինչ եք ուզում անեք, ասում եք ներդրում արա, հետո սկի։ Չէ։ Բաբոս, եթե սաղին դուլատրում եք, ամեք ամայքում, մարզում դուլատրեք, գյուղում դուլատրեք, ռայոնում դուլատրեք, մեր մարդու դուլատրեք, 5 մարդու դուլատրեք։ Բիզնես դնողը ներողություն։ Մրցակցություն եք ուզում այդ արարեք, մարդիկ սկեն 10-15 հատ բոյնի, 5 վարեթան, 10 վարեթան սկեն, հա, բանկից փող եկալեն բոյնի սկեն, հետո սկեն։ Ինչա դե դու 2000-ով գին որոշեք պետականորեն։ Հատ տավրին տանես բոյնի, իշքամ գումար մուծես մորթելու համար, որ ոչ դու սկես, ոչ ես ոչ։ Որն է այդ գինը։ Դու եթե պետք է դու որոշեք, ես ո՞ր, ես ո՞ն որոշեմ։ Ներողություն, դու չէ, ասեք ձեր հիմա ես 100000 դոլար դնեմ, պետք է փող անեմ, չէ՞։ Ներողություն, կարակ այդ թիվը ասեք, որ ձեզ ձեռա տալիս, մենք այդ թիվը քննարկենք բոլորի սարքողների հետ։ 2000 դրամ։ 2000 դրամ։ Հիմա դտես 2000 դրամ, եթե քննարկես, ով կնա 100000 դոլար կդնի բոյնի շիկի։ 500000 դոլար կդնի բոյնի շիկի։ Դնեն։ Այսինքն դու ես մրցակցություն ես շիկում Հայաստանի մեջ։ Մարդիկ բոյնի շիկեն, ով բաշարի աշխատի։ Որ մեզանով փող աշխատի։ Ով էլ չես սկետա։ Բժորդ։ Իրանք էլ փող աշխատեն։ Ադենցա, բա ոնց։ Ժողովուրդ իր պատասխանն է, այսօր խոտը տանք, արին տանք, թեփը տանք, սկի։ Չէ, չէ։ Բավոց չէ։ Դու ես հիմա որ դու գնի որոշում ես որոշում։ Դու ին ոչ կբացատրես որ ժողովրդը քեզ սկսում։ Ներողություն, որ բիզնես ես դնում։ Պետք է հաշվի առնես այդ բիզնեսի ռիսկերը։ Հավը տանեմ, ես որ բիզնես եմ դնում։ Դա կառավարության որոշումը չէ, օքսի։ Մարդիկ առանձին բիզնես են դնում։ Ես հիմա գյուղատնտեսական վարկ եմ վերցել, անասնապահություն եմ անում։ Հիմա որ 10000-ով ես հատ տավրին տամ մորթողին, գոյնին։ Ոնց եմ մտում եք ասել։ Հիմա բիզնեսի մասին ենք խոսում։ Երեկը զանգեր են ձեր տեսություն, անվտանգություն։ Ասում եմ, ես ամսի 17-ին 350000 վարկ ունեմ մուծելու։ Գործ եմ որտեմ անասունս։ Ասում բարձի մեքենան Բերկոտայքի մարդ, ունեմ մեքենա։ Արդեն իսկ Կոտայքի մարդ։ Քեզ 50000 փոխտամ, բարձես վերես Կոտայքի մարդ։ Բա, այս բան ով ասել ձեզ այդպես բան։ Մեր մոտ է ճանաչում։ Գարսուն 18 համարը 12-ով։ Ես ասում եմ 40 18 համարը 12-ով։ Զանգել են թեժգիր, թեժ վիզիտ այդ համարն են տվել։ Այդ համարում մեզի տես հապատա։ Արդեն իսկ վարձի բեր։ Կոտայքի մարդ մարդ։ Այդտեղ մորթ կատարեն։ Ես մեքենա ունեմ, որ քեզ խնդրեմ ձերի։ Չէ, ես դուք։ Ես մեքենա ունեմ, որ խնդրեմ ձերի։ Չէ, բացա դա չի։ Բա ո՞նց եք անում։ Կամ ասում եք 2 տասնյակից ավել սպանդանոսկա է սպային, որտեղ է 2 տասնյակից ավել։ Մենք ունենք 6-7 մարս։ Ես ջոթ մարտում նաթույլ օկտեմբերյանում կա արմավիրի եղարկունիկում կա որտեղ կա ճամբարակում կա չի աշխատում ինձ ես քեզ հստակ ասում եմ հենց հիմա չի աշխատում ո՞նց է դա դու հանրությունով ելույթ ունենում 2 տասնյակից ավելը սպանդանոսկա